մարդ։ Ով ու հելացի մարդ որ կարենա կառավարի երկիրը բերեն։ Ճակը այս դժվար կացությունը։ Վաստաստա ինքը կարենա սա հարցերը լուծի բերի։ Մենք ոչ մեկի դեմ ոչ մի բան չունենք։ Բայց մեզ պետք է մի հատ հայորդի, ով դիտարկում է այս վիճակը հարցի կարա լուծում տա։ Ես եկել եմ ցեզ բարձ ասեմ։ Ես մեր հարևանի պետությունից որ պարտվել ենք, իրաց մայորի հետ խոսացել եմ ինքը գերու համար ինձ հարց է տվել։ Ասա դուք սուտ խոսանեք, դուք չեք անում այն ինչը պետքա։ Բայց քանի որ ես դիմել եմ իմ հարազատին, այդ հարցին լուծում եմ ստացի, արդեն այդ գերիների հետ փոխանակվել էր արդեն։ Ես այդ օրը որ մտա այդ մայորին անգամ ցույց տվեցի, որ ես որպես ծնող, ես ով եմ, որ ասեն ես կարողանամ, ասենք այդ հարցը, ասենք ծնողը գա հետաքրքրվի թուրքի գերիով, ու ինձ օգնելա Արտակ Թոմասյանը։ Բոլորիդ պարզ ասում եմ, եթե չլիներ իմ հարցի լուծումը, ես չէի կարա նորից մտնել ճշտամտ։ Մի սուտ խոսան հայը ես եմ ելնելու։ Բայց քանի որ գիտակցելով ին վիճտը, ին վիճակը աջակցելա, որպեսզի ես այդ նկարով կարամ գնամ մոտենամ, ցույց տամ թուրքին, որպեսզի հաջորդ քայլ ունենամ։ Թուրքը մարմին է ուզում մեզանից։ Մեզ ասեն առհատ եմ եք թուրքի մարմին ստիս կտանք։ Ճիշտ է դա։ Չունեն ճիշտ մոտեցում, չունեն այս հարցին, ճիշտ ընթարացություն չունի այս կառավարությունը։ Ես եղելա, կներեք կոպիտ եմ ասելու, բայց եղելա արտահայտվել եմ այս կառավարությունը սոսկած ծածողա։ Իրանք հələ չեն հասկանում իրականությունը, չեն հասկանում էսի երկիրա, էսի պետությունա, էսի կրոնա։ Ասեմ, մենք դարել ենք անողնաշար։ Տվյալ էս պահին 40 քանի օր զինադադարից հետո չկարանաս հստակ պատասխան տաս մարդկանց։ Քիչ չէ դա, ճիշտ եմ ասում, ժողովուրդ համաձայն է իմ ասածի հետ։ Եթե պետության խավը պետք է թողի, ես պետք է գնամ Թուրքիա այդ բանակցեմ, ծնողը պետք է խոսա, հասկանա։ Կարաք ես ձենը դուք, կարաք ես ձենը ամեն օր զանգեն ասեն, ի՞նչ կա երախուտ։ Իսկ կառավարությունը ոռը չկտրի գետնից։ Մեկ է եղելա կառավարությունից Ղարաբաղ մեր կողը կանած։ Եղելա ինչ որ մեր մտե քայլեր տեսելա, չէ։ Նստե աթորներին գնացել աստները տակ քնել են, հելը գնացել են։ Իսկ մենք այնտեղ չենք գնացել քնելու, հելնելու, մի կտոր բան լափելու։ Ուրեմն ասեմ, ներկայիս լափողներ, քայլեր ձեռնարկեք։ Կնի առաջինից իրա յենթականերով։ Ես չեմ ծլանում։ Ես անգամ Ղարաբաղում ասել եմ, ես կարամ գամ, հազդվեմ որպես ծնող, իմ երեխուն տվեք, որ ասեմ իմ երեխուն նշանակում բոլոր երեխուն։ Ասեմ ես գնում եմ սպիտակ դրոշով, ասեմ ինձ վեկալեք, այդ երեխեքին տվեք։ Սազական ես պետության հետի։ Ծնողը թա բանակցի, ծնողը գնա խոսա։ Մեզ մենակ օգուտա տվեր ռուսը, այդ 6 երեխեն դուրս չեր գալու, պարզ ասեմ։ Եթե չլիներ Ռուսաստանի դաշնության խաղաղապաները, այդ երեխեքը դուրս չեն գալու։ Իմ ամենամեծ սարսափը այդ է եղել, որ որոնողականից, երբ որ մի հատ երեխա գտնենք, ես հաստեմ շեխեր, ու ինձ ասեն այդ երեխուն պետք է 10 կարմիր խաչին մենք փոխանցենք։ Դու պատկերացնու՞մ եք, դեռ պատկերացեք, գնաս, որոնես, գտնես երեխուն, հաստես մի քանի մետր ու քեզ ասեն չեմ տալու։ Եղելա նաև որ մարմինները վերը մի օր մնացելա անդե։ Մեր ընչեսի տղաներից մեկ 10 լա ինձի պայքս տե զալո կալոնան թողեք գնա։ Էդ էլ եմ ասում։ Որովհետև լուրջ կապ չկա վերնախավին, որ ասեն գալիս ենք այս ընդհանուր եզրակացության, թողնենք նա կարիդոր արեք, եթե չկա այդ կարիդորը, գոնե ճիշտ ժամանակը լինի։ Առավոտ գնում ենք բանակցելու Շուշիում, իշտում ենք Կրասնի բազարով շեխեր, ընդեն զաձեշկանում, արդեն իրաց մեջ հոգեբանորեն կոդրվում ես։ Մի հատ է ճանապարհին, որտեղ որ տեղը նշում ես, այս բեկետ պետք է գնաս։ Այդ կետը չես հասնում, 30-50% գնում ես, ասում են եկել ես Որենլուստը գորրա։ Ինչքան գորրաս, որ այն մյուս սարը տերեխեն լսի, որ քո պատկերացումով, որ ասենք ատե դու եղել ես, տեսել ես մոտավոր քանի բլուր ենկոմ կարանի, հոչի գալու Թուրքիա ասֆալտին երեխեն քեզի սպասի։ Բնականաբար դու ես շարժից հեռու գնա, չէ՞։ Ու ասենք ոչ մի լուրջ բան չկա։ Ու բարք ասու այդ մեր ռուս խաղապաները մեծ շնորհակալություն իրան, ժողովուրդ, որ այդ մարդիկ բերեցին իրաց մեքենայ, ասին էս մեքենան ռուսականի, Ռուսաստանի տարածքա, էս երեխեքին տես դուս ենք անելու։ Ու դրա հաջորդ օրը նաև դուրս բերեցին 200 որդու, ովքեր նորից սարերն էին։ Ինչ եմ ասում, ժողովուրդ ջան, հոմենք ձեր կողքել են հանը իրանք։ Չէ, ես ասում եմ, հետո կան պահեր, մեկ է ուզում եմ, որ լրատվամիջոցները հանգարտ էս մեր ակցիան չվերագրի քաղաքական, մեկ է ինչ-որ կուսակցության հետ կապի։ Ստեղ հայ ժողովուրդն է, հայ ծնողներն են։ Ես անձամ մտել եմ, եթե ծնողներ կան, կասեն խափում, այսի ես իմ ովա, կնեն մարդիկ, կնեն են ֆեյք դեմքեր, ովքեր կուզենան քննադատ են, էսի ստեյ աշխատում, էսի ես ձևա կան։
Ես չեմ կարա բոլորի համար լավ դնեմ, բայց այսօր ես մենակ պայքարում եմ այդ երեխեքի համար։ Կարող ես մինչև այս ամեն ինչը գլեմ շատ վատ մարդ, բայց ես այսօր պայքարում եմ մեր երեխեքի համար, այն երեխու համար, որ ամեն մի տուն մի հատ ժպիտ մտնի, այն տան համար, որ գիտի իր երեխեն ընդ է հանգչած, այդ մարմինը կարանանք բերենք։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Մարդ սպասի դնթային տարիներով, սարի բերեն, ասեն սա ձեր երեխայի մարմինն է, ո՞նց կընդունի դա։ Ինչ գիշերցեր եք ունենա, ո՞նց կաբրի։ Այս զովածը մենակ այդ երեխեն չի զովում, զովում է իր ծնողը, իր տատը, իր պապը, իր գերդաստանը, չի զովում այդ մի երեխեն, դրանով հանգչում այդ ընդհանուր գերդաստանը։ Բանորոշությունը սաղին էլ հանգչում է, էլի։ Չկայլ համբերել դուտեղ, որովհետև ասենք, ո՞նց ասեմ, ինչ չի հետաքրքրում, նորից եմ ասում, 17 կուսակցություններին ինչ կանեն, ո՞նց կանեն, խի կանեն, ով կան իրա պատասխանը կտա, ես իմ պատասխանն եմ ուզում, ուզում եմ խեն այդ ծնողներին, ես բնայում, որ եկել եմ, կարան բարձաձայնեն ծնողները, հրադադարից հետո ես եղել եմ Ղարաբաղում, իմ առաջին այցը Երևան եղել է այդ ժամանակ, դուք տեսել եք, որ ձեր ախպերը չոքի գետին ասֆալտ կանգրի, իսկ Նիկոլ, դու ցինիզմ ինչպես խաբում ես, ես ծնողների զագմասեն, կարող դու Ղարաբաղ չեք, հետո վերտալյոտ ա թռնում, դրոն ա թռնում, չկատ ես բան, դրոնի տեղ է ծնողն ա թուրքի դեմը սողեսող էթում, թուրքի բազինգից հեղդ ես լպստում, դիակատալի ասում ես սպասիբը, ինչա որ թողի նորից մտնես, ինչ որ մի հատ մարմին հանես, ճիշտ ա էդի, ուր ա պետությունը, ինչի համար ա պետություն, կրել ենք պարտությունը, սաղդ գիտեք, կրել ենք, մենք որպես պարտություն խայտառակ ձևի, էլի չեմ քաղաքանացում, ես որ եղել եմ դիրքերում, էլ մենք այս երեխեքը ավտոմատով չեն կրվել, այս երեխեքը ասենց ով չի, չեն իմացել որ կոմն այն կրվել, հոբ չենք ունեցել, թո կանգնացնեին այսքան բանը չներ, հենա որոշում կռիվ ենք անում, ում է դες կրվում, ավազով թղի դեմ ես կրվում, կաղա չեն գիտակցում կամ չգիտեն ինչ ա կատարվելու, գիտակցում էին, էսի գենոցիդ ա, ու եթե այս պատասխանը չտվեց, հստակ քայլեր չեղավ, ուրեմն ինքը ինադու գենոցիդ արե, բարձրաձայն ասում եմ Փաշինյան, այսքան անելով դու գենոցիդ ես արել, քու ձեռով քու ազգին, մեր երեխեքի արյունով, եթե չեք համարում գենոցիդ, մեկ էլ ասեցի գենոցիդ չի, չեմ տանում քաղաքական դաշտ, բոլորդ եմ մտածեք, եթե մենք արդեն մի քանի ժամ հետո չենք ունեցել հոբ, մենք երկու ախպեր որ քայլում էինք, որ ցտում են ռմբակոծությունը, ամեն մեկս 30 մետր հեռու էին գնում, դուք անգամ եղել եք չհասնելու, տեսել եք այդ ցեխից հետո այդ երեխեքը ուր են քնում, այդ զինվորները ողջ մնացած արդեն հոգեբանորեն ճնշված, ծնկներից է ցեխի մեջ, այդ երեխեքը ոչ կռավատի վրա են քնե, ոչ թե բան, կարող է հիմի նոր բան են անում, այսքան հայ ազգը օգնություն ա տարե, ուր ա այդ օգնությունը, առաջին օգնություններից մեկն է, մենք ենք ուրով գնացե, կանացեն չաստ ասում ա դե բան է, քարտի վրից էտիկը հանեն, բան կանեն երեխեք է թրաշի պրիվ, այ ես ընդե ասի լսեք, ասի ես ամբողջ այազգը սպյուրքը լիք օգնություն ա գնաց, ես երխու քարտի վրից ինքը պտի հանի է թրաշի պրիվ որով է կալի, ես ա պետությունը, որ երեխեն խրամա տեսել ա իր անգերը ոնց ա ռմբակոսում կողը, ոնց ա անգերը մահանում վիրավորը, ոնց ա առանց օգնություն ցուս տալու էտից հելում ու գա մի հատ էլի պայման հրադադարա այդ երեխեն քնի ցեխի մեջ, սարը ջրով նորից լվացվի, չկարանա գիշերը քնի, դու գիտեք այդ սերունդը ինչ ա տեսե, բավ հասկանում եք, միակ նատ մարդ են ավտոյտակցում, սաղս վազում է, չէ որ բան չկա, բայց դուք նա պատկերացեք այդ երեխեքը ինչ փուլերով են եկե հասե, ու հիմի ընդե երեխեքը ինչ են անում, մտածում են փողոցը կատվածա հար ա լինում, բայց երեխեքն են դե կատվածա հար լինում, այդ երեխեքը չեն կողնորոշում, այդ երեխեքն ասում են ես հոպար հեր ունեմ, որ գոնե գա իմ հետևից, հիմա հո հրադադարա, ում համար են կրվե, ում հանուն, ոչինչ չի կրվես երեխեքը, հանուն այսօրվա հավաքված են սառը դեմքերի մեր, ուշք եկեք ախպեր, պատվություն ունենք, կրոն ունենք, մարդ ենք, իսկ եթե մեկը կարա բխտիվ են այս ամեն ինչ ունեն, թող հելի դիրսևով սիկտի լնի, էլ եմ ասում, չեմ ասում քաղաքան, ծնողը պետք է թա Մուրատովին խնդրի, հարց եմ տալի ժողովուրդ, ուր մնաց այդ քաղաքական դաշտը, պաշտոնյաները, ծնողները պետք է թան դեսպանատուն նամակ գրեն, հարց եմ տալի, ունեն պատասխան, որ
Որտեղ չկա, լռում են։ Կներեք 1000 անգամ էլի։ Ճիշտ հասկացանք, որ քիչ առաջ կարծես առաջարկ եղավ հանդիպման առաջ։ Ճիշտ հասկացանք մենք։ Ես կարող եմ ոչ ադեկվատ բաներ անեմ այնտեղ։ Անկեղծ եմ ասում։ Առաջարկը կա։ Բոլոր ծնողներ չի ձեռնարկել։ Լուսումը ո՞նց։ Հիմա ես քեզ խոսք տամ, ելեմ ասում, քո ձեռը ճղված, հա։ Խոստամ, հեսա ձեռը կկապեմ դեղով, բայց դրա տեղը բերեմ աղու բիբար լցեմ։ Ո՞նց կզգաս քեզ։ Հարց եմ տալի։ Ո՞նց կզգաս քեզ։ Լավ կզգաս։ Երբ որ ես պարտավոր եմ, չէ՞ բժիշկ եմ, դեռ անեմ, դրա տեղը աղու բիբար լցեմ, ասեմ, կոկտեմ քեզ, հեսա կոկտեմ, հանգիստ հեսա կոկտեմ, հա, էսի մրմուրը պետք է զգաս նոր։ Սպասես, այսօր չեն անելու վաղը։ Քայլեր չկա ձեռնարկած, ընդեր ջան, քայլեր չկա։ Հա, հասկանում եմ։ Էս վիճակնա պարտված եմ։ Թող ավել ավասի կներեք, ես իզորու չեմ էտի անեմ, հայ ազգը բնականաբար ունի մարտիկ, ովքեր լիդերներ են տարբեր տեղերում, բոլորս է գիտեք, դուրս ունենք լիդերներ, չէ՞, ասենք մարտիկ կան։ Հո էս մենակ իրանով չեմ էսի որոշված։ Բոլորը փակի փողոցները գդգփու եք անում։ Դուխով, ի դուխով չէ, խելքով պդիլներ։ Ասում արեք ջոկատեր կազմե գնացեք, քուչի կռիվա։ Եթե մենք 7-րդ մասի վա 3-րդ մասի հետ կռվելու կազմե գնանք։ Հոտենշի ժողովուրդ ջան, սի պատերազմը էսի լուրջ հարցա։ Մոբա գնում սպաչկա, որ ղեկավարի ասի էս տեղանքից թուրքա իջնելու, ստեից էս սա կատարվելու։ Կներեք 1000 անգամ։ Որպեսզի հերսալի թողնել, հա, բացի մենք ներկայանանք ձեր անունն ազգանունը։ Ես Սերգո Կարլենի Գալստյանն եմ։ Խնդրեմ։ Ամեն դեպքում